Ես մեկ նում, վաղը ես կգնամ, ճանապարհը երկար է, շատ երկար, և նույնքան երկար կլինի և գնացքը, այն կազմված կլինի տասնյակ, ես գուցե և հարյուր հազարավոր վագոններից, հարյուր պատուհան կա յուրաքանչյուր վագոնում, որովհետև յուրաքանչյուր վագոնը մի հարյուրամյակ է, ես կմտնեմ վերջին վագոնը, որ գետ մի փոքր մոտ լինեմ քեզ. Ճանապարհը, դա միակ բանն է, որ քեզ երբեք չի դավաճանի, կձանձրացնի տաքուկ կյանքը, կմարի սերը ու կմնա միայն ճանապարհը, և ինչ որտեղ հեռվում այն հույսը, որ կլինի և սեր և խաղաղություն, իսկ այսօր դու կրկին ճանապարհինս, և քեզ հետ կրկին անհանգստությունն է, ու մի խապիր ինքդ քեզ, առանց նրա դու չես կարող, սեր ու խաղաղություն պատրանք է, առանց որի չի լինում ճանապարհը. Սրճարանը դատարկվում է, աթոռներն իրենց տեղերն են հրում, խոհանոցում աղմկում են ափսեները, մնացել ենք միայն դու, ես ու թախիծը, ներիր, ես գիտեմ, որ դու ուզում էիր այսօր միայն երկուսով լինեինք, բայց իմ հետ է իմ թախիծը, դե ահա, արդեն բարկանում ես, քեզ անհրաժեշտ է զանգահարել, ես հասկանում եմ, շտապ, սրճարանը դատարկվում է, հրում են աթոռները, խոհանոցում աղմկում են ափսեները, մնացել ենք միայն երկուսով, ես ու դու, իմ թախիծը.